Շատ աշխատանքային քննարկում էր։ Ես պատասխանում էի բոլոր, դե դուք մի մոտեցեք։ Ես պատասխանում էի բոլոր այն հարցերին, որը որ հանձնաժողովը ուղղել է, քանի որ հանձնաժողովը փակ է եւ պարունակում է պետական գաղտնիք, այդ իսկ պատճառով ավել ասել չեմ կարող։ Ես պատասխանել եմ այդ հարցին։ Որոշումը նույնն է, խնդիրներ են ժամանակ տեխնիկական եղել կապված դիզբարելիքի որակի հետ, պարոն Կարապետյան։ Հարգելիս, մի վարկյան ինձ խնդրում եմ լսեք, ես բոլոր հարցերին պատասխանել եմ, հանձնաժողովում ներկա չեն, հանձնաժողովում տեղեկացրել եմ, որ փակ է և պետական գաղտնիք պարունակող է, այդ իսկ պատճառով բավարարվեք։ Դուք պնդել եք ձեր այդ հայտարարությունը։ Ես այդ հարցին պատասխանել եմ։ Պարոն Կարապետյանից 2015 թվականի ապրիլի 22-ի Նիկոլ Փաշինյանի հետ ինչ եք խոսել, առաջարկել եք, որպեսզի իր հետ միասին գնաք հրապարակ, հարթակ բարձանեք, և ինքը ձեզ պատասխանել է, որ նման բան հնարավոր չի, քանի որ կլինի տպավորություն կստեղծվի մարդկանց հետ, որ կուլիսային պայմանավորվածություններ են եղել Սերժ Սարգսյանին Կարեն Կարապետյանով փոխելու համար։ Պարոն Փաշինյանի հետ ինչ որ պայմանավորվել ենք, մեր ներքին պայմանավորվածությունն է։ Խախտվել է պայմանավորվածությունը, խախտվել է քաղաքականությունների, ինչպես է գնահատվում երկրի վիճակը, թե տնտեսական, թե քաղաքական հարցը, եթե դժվար չի կրկնեք, հա, հետևում եմ, որոշակի առումով հետևում եմ, ոչ շատ տենց համակարգված ձևով, ինչպես եմ գնահատում, ինչը, աշխատանքը կառավարության։ Նու նախի առաջ սենց ասեմ, այսօր ես կառավարության ցանկանում եմ հաջողություններ այս իրավիճակից, որ մինիմալ կորուստներով մենք դուրս գանք, որտեղ իրականում պրոբլեմը լուրջ է, մինիմալ կորուստներով բոլոր առումով, բայց կառավարության հետ ես շատ հարցերում համակարծիք չեմ։ Պարոն Կարապետյան, մի հատ դուք ունեիք ծրագիր մնալու Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո, այդ հարցերն էիք բանակցում և Նիկոլ Փաշինյանը ձեզ մերժեց։ Ես քիչ առաջ ասացի, որ Նիկոլ Փաշինյանի հետ մեր բանակցությունները մեր ներքին գործնեին։ Պարոն Կարապետյան, ինչ ձեզ կապում Ռոբերտ Քոչարյանի հետ և 2008-99-ի իրադարձությունները, արդյոք որևէ կերպ ժողովրդի դիրքորոշումը ձեր ունեցած տեսակետի հետ համընկնում է։ Ժողովրդի դիրքորոշումը, դիրքորոշումը նկատի ունեմ ժողովրդը, օրինակ 2008-ին գիտենք պայքարում էր, դեմեր դուրս եկել, 10 հոգի զոհվեցին 99-ին, գիտենք ինչ է տեղի ունեցել։ Ես ուզում եմ իմանալ, նախ ինչն է ձեզ կապում Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ինչը կապելը, ինչ նկատի ունեք։ Ուզում եմ իմանալ, դուք ուզում եք ինչի եմ ես միջնորդը։ Այո, ինչ է պատճառը, ձեզ առաջարկել է, թե դուք եք պահանջում։ Ես կարծում եմ միջնորդության մեջ ֆիքսել եմ դա, և ինձ թվում է տրամաբանությունը պարզ է, հետևյալն է, նախ և առաջ ես ինչպես շատերը չափազանց շահագրգռված եմ, որպեսզի մարտի 1-ի հետ կապված հասարակության մեջ ձևավորված հարցադրումներին տրվի մաքսիմալ պատասխան, որպեսզի բաց կողմ չլինի և այն համապատասխան նստված չթողնի։ Երկրորդը, ես հարգում եմ և գնահատում եմ Ռոբերտ Քոչարյանի ներդրումը և ավանդը Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության անկախության և կայունության գործընթացում։ Երրորդը, 2 տարի է համարյա այս դատական պրոցեսը տևում է և հավանական է, որ շատ երկար ժամանակ դեռ կարող է այն տևել։ Այդ իսկ պատճառով ես միջնորդություն եմ տվել, որպեսզի խափանման միջոցը փոխ։ Ձեզ դիմել էին, թե ձեր նախաձեռնություններ։ Քաղաքական հետապնդում է, շատերն ասում են քաղաքական հետապնդում է։ Հիմարոսակ չեք բախվելու հասարակության դիմել։ Ճշտամանքը ձեր հանդեպի վերջը շատերը ներկայացրին։ Քաղաքական հետապնդումը նախաձեռնական ստացան։ Նախաձե քաղաքական հետապնդումը, թե որ։ Գիտեք ոնց, ինձ թվում է այս պրոցեսը բավականին գրգռված և քաղաքականացված է։
ինչպես կգնա Ատենին քայլը, ես հիմա հիմնավորել եմ եւ կարծում եմ, որ յուրաքանչյուրը իր տեսակետը հայտնելու իրավունք ունի, չէ՞։ Որևիցե մեկը չի ասում, անմեղացրեք մեղավորին։ Մենք ընդհանրապես ասում ենք, հաշվի առնելով այս հանգամանքները, որը որ ասել ենք, պրոցեսը կատարեք մեկ այլ կերպ, խափանման միջոցը փոխելով։ Ես պատասխանեցի, բավականին գրգռված եւ քաղաքականացված պրոցեսը։ Ես այդ հարցին պատասխանել եմ։ Դուք խորհրդարանի ամբիոնից հայտարարեցիք, որ անորակ վառելիք է օգտագործվել։ Դուք հիմքեր ունեիք նման պնդում անելու։ Եվ փաստեր ներկայացրեք հանդարտ։ Հետո դատախազությունը հիմքեր կային, ոչ կային։ Տեխնիկական խնդիրներ վառելիքի պատճառով չեն եղել։ Դատախազությունը արձագանքել եք ձեր հիմքերով եք պնդել, թե դուք ենթադրել եք ինչ հայտարարություններ։ Հարգելիներս, լսել եք նախորդ պատասխանած։ Այո, հայտարարել եմ եւ այսօր հանձնաժողովին, փակ հանձնաժողովին բացատրություն տվել եմ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Պետական առաջիկայում քաղաքականության զբաղվելու։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ոչ, քաղաքականությունով չեմ զբաղվելու։ Պարոն Կարապետյան, դե լավ էլի, դե չի կարելի։ Քաղաքականությունով չեմ զբաղվում։ Պարոն Կարապետյան, եւ Նիկոլ Փաշինյանին Էրեբունուց եւ նրա ընկերներին տարան ինչ-որտեղ, չգիտեմ, կալանավորեցին, ձերբակալեցին, դուք եք ասում են գնացել եւ նրանց վերել, դուք եք գնացել ազատել Նիկոլ Փաշինյանին։ Ես չեմ գնացել ազատել, ես գնացել եմ հանդիպել եմ, միջնորդել եմ դատախազին, որպեսի ինչու եք դա արել։ Որպեսի այն իրավիճակից, որում մենք գտնվում ենք, դուրս գայինք տրամաբանը։ Ինչ որ պայմանավորվածություն եղել է ձեր մեջ, ձեր եւ Նիկոլ Փաշինյանի, որ դուրս գալուց հետո փոքր դուք կաշել եք, եւ մենք եւ պարոն Փաշինյանի հետ ինչ որ խոսացել ենք, դա մեր ներքին պայմանությունն է։ Շատ շնորհակալ եմ, բոլորիդ լավ խաղացեք։ Ես դատարանը շփվում եմ, այս նախաձեռնությունը ինքս սերսարքսյանի հետ շփում չունեմ։ Երեք չառաջորը հերրախոսով Սերսարքսյանի տոնը շնորհավորել եմ։ Այսինքն շփումը կատարվել է։ Ոչ մեկի խաբար չէ դուք Քոչարյանին քաղաքավիճակում պարոն Կարապետյան։ Շատ ձեզ լավ տրամադրություն եմ ցանկանում, թույլ տվեք գնամ։ Շնորհակալ եմ։